Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյանտապանն է։ Եվ այժմ մենք զրուցելու ենք Գերագույն խորհրդի падգամավոր հասարակական քաղաքական գործիչ պարոն Ազատ Արշակյանի հետ։ Ողջույն պարոն Արշակյան։ Բարև ձեզ։ Ինչպես միշտ ուրախ եմ ձեզ տեսնել մեր տաղավարում եւ շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերը։ Շնորհակալություն։ Բոլորս գիտենք Եվրամիության արտաքին հարաբերությունների անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Կայա Կալասի հայտարարությունը, ես հիշեցնեմ պարզապես, նա ասաց, որ Հայաստանում մյուս տարի ընտրություններ են եւ իրենք պետք է տեսնեն, թե ինչ կարող են անել նրան հայերին օգնելու համար, քանի որ հայերը դիմել են մեզ, ես արդեն մեջ բերում եմ, խնդրելով արտաքին միջամտության դեմ պայքարում, խոսքը գնում է ընտրությունների ընթացքում արտաքին միջամտության դեմ պայքարում նույնպիսի աջակցություն ցուցաբերել, ինչպիսին մենք տրամադրել ենք Մոլդովային։ Ընդդիմության որոշ ներկայացուցիչներ գտնում են, որ այդպիսով Նիկոլ Փաշինյանը ներքաշում է Հայաստանը պրոքսի պատերազմի մեջ կատարելով պետական դավաճանություն, ասում են, սա աննախադեպ խայտառակություն է, եթե ոչ պետական դավաճանություն։ Ես ներկայացնեմ նաև Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության խոսնակի բարձաբանումը։ Նա ասում է Հայաստանի եւ Եվրամիության միջև համագործակցությունը Հայաստանի դիմադրողականության բարձրացման տարբեր ոլորտներում, այդ թվում հիբրիդային սպառնալիքների դեմ պայքարում նոր չէ եւ երկարատև է։ Եվ այսպես Հայաստանը դիմել է անհանգստանալով, որ ընտրությունների ժամանակ ինչ որ արտաքին միջամտություն կլինի, ընդդիմությունը խիստ բացաբար է ընդունել այդ իրողությունը, ձեր գնահատականը ինչպիսին է։ Նախ եւ առաջ ընդդիմությունը եւ իշխանությունը դիրքավորված են տարբեր արժեքային համակարգ ունեցող աշխարհակարգում։ Գոյություն ունի բռնապետությունների ինտերնացիոնալ, օրինակ դրա անունը կարող է լինել Եվրազիական միություն, որտեղ տեսեք, անուն ազգանունով կարելի ասել 25-30 տարի իշխանափոխություն չի լինում, խոսքի ազատությունը սահմանափակված է, խղճի ազատությունը սահմանափակված է, տնտեսական գործունեությունը սահմանափակված է, մրցակցային ընտրություններ տեղի չեն ունենում, ասեմ Բելարուսը օրինակ, Ռուսաստանի Ֆեդերացիան, Տաջիկստանը, պետք է ասեք այդ ինտերնացիոնալ կա, որոնց համար Հայաստանի Հանրապետության տարածքը թափանցիկ է։ Նրանք ազատորեն միջամտում են մեր երկրի քաղաքական կյանքին։ Գոյություն ունի նաև մի այլ ինտերնացիոնալ, ժողովրդավարական երկրների պաշտպանության, աջակցության ինտերնացիոնալ, դա արևմուտքն է հավաքական։ Ես իրենց տերմինն եմ օգտագործում, նրանք օգտագործում են հավաքական։ Դեռևս։ Այո, հավաքական, որովհետև Կորեան, Հարավային, Ճապոնիան, Ավստրալիան, դրանք Եվրոպա չեն։ Դրա համար ասում ենք հավաքական արևմուտք, այսինքն ժողովրդավարական արժեքներով ղեկավարվող պետություններ կան, նրանք անցնում են ինքնապաշտպանության։ Այ Հայաստանի Հանրապետությունը հայտարարել է, զորակոչ է հայտարարել, ժողովրդավարական ուժերին դիմել է, աջակցություն է խնդրել, ինքնապաշտպանական աջակցությունը դա։ Ես կարծում եմ, որ շատ բնական է, եթե մենք ենթարկվում ենք հարձակման, մեր արժեքային համակարգին խորտ ուժերի կողմից, այսինքն Հայաստանը ակնհայտորեն ժողովրդավարական երկիր է, համեմատած Բելոռուսի հետ, համեմատած Տաջիկստանի հետ։ Մենք ակնհայտորեն ժողովրդավարական երկիր ենք, ուրեմն նրանց մշակույթը, նրանց ընտրությունների կամ չընտրությունների մշակույթը, նրանց տնտեսական մշակույթը եւ այլն, դրանք բոլորը մեր համար օտար են, այսինքն մենք իրավունք ունենք պաշտպանվելու եւ շատ լավ է, որ Եվրոմիության նման հզոր
ժողովրդավարական միություն, պետությունների միություն խոստացել է մեզ աջակցել։ Ես կարծում եմ, որ մենք կհաղթենք։ Եթե խոսքը գնում է արտաքին միջամտության դեմ պայքարի մասին, ինչպես նշված է եւ այդ հայտարարության մեջ եւ ինչի մասին դուք խոսում եք, բայց ես շարունակում եմ ներկայացնել ընդդիմության այդ հավաքական, այսպես ասեմ, մեկ տեսակետ են բերում, բայց դա հավաքական է, որովհետև տարբեր տեղերից նույն տրամաբանությամբ են արձագանքել։ Եվ այսպես համարվում է ընդդիմադիրների կողմից, որ Փաշինյանը ներքաղաքական պայքարում հաղթելու համար մեզ վրա, ընդդիմության վրա տղա է բերել։ Ինչ է դա նշանակում։ Եվրոպական միությունը կեղծ մեղադրանքներ է ներկայացնում ամբողջ ընդդիմության դեմ եւ ակնկալում կանաչ լույս տալ ուրեմն Փաշինյանի երևի արդյունքները կեղծելու ծրագրի իրականացման համար, այո, Փաշինյանն է դա նախատեսում։ Այսինքն սա ցույց է տալիս ոչ թե իսկապես արտաքին միջամտության դեմ է պայքարում Փաշինյանը, այլ իր ընդդիմադիրների հետ ընտրությունների ժամանակ, որպեսզի ընդդիմադիրներին մեկը մյուսի հետևից, այսպես չգրանցեն, պիտակավորեն եւ այլն, սա պայքարի ներքին նախընտրական պայքարի ձև։ Այո։ Համեցեք։ Տեսնում եք, միշտ չի որ ասում եմ ոչ։ Այո, հենց այդպես է։ Դա կոչվում է ինքնապաշտպանություն մեր վրա, մեր երկրի վրա։ Դուք երկիր եք ասում, նրանք ասում են Փաշինյանը իր խնդիրն է լուծում։ Երկրի վրա կա հարձակում։ Մեր երկիրը ենթարկվել է հարձակման։ Այդ ուժերը, որ ես ասացի, բռնապետության շահերի ներկայացուցիչները պայքարում են ժողովրդավարության դեմ։ Հիմա ժողովրդավարական ուժերը թվում է թե այդպիսի թյուր կարծիք կա, որ ժողովրդավարական ուժերը ընդհանրապես նույնիսկ քրիստոնեությունը դա թուլության խորհրդանշան է։ Դրանք թույլ են, խեղճ են, պաշտպանվելու, հարձակվելու իրավունք եւ ծրագիր չունեն։ Հիմա ես ասում եմ, որ հենց դա մի կարևոր դեպք արդեն, երբ որ ինքնապաշտպանության լուրջ հայտ է ներկայացում, որ չհամարձակվեք։ Մենք գիտենք, որ դուք կաք։ Ներսում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին մեր երկրի իշխանությունը հայտարարում է, որ մենք գիտենք, որ միջամտություն կա մեր ներքին գործերին, այսինքն ոչ ժողովրդավարական երկրները իրենց ագենտներին հիմա ակտիվացրել են։ Լավ, բայց դուք պետք է լուստրացիա անեք, ճիշտ է, եթե դուք չեք բացահայտել, դա նշանակում է յուրաքանչյուր քաղաքական ուժ հարվածի տակ կարող է լինել, եթե լուստրացիա չի արված, չկրկնեմ, չբացահայտված պայմաններում յուրաքանչյուրը բացի Փաշինյանից, Փաշինյանը չգիտես ինչու այդ դեպքում պաշտպանված է, որովհետև պաշտպանության ինքն է դիմել, նշանակում է բոլոր մնացածին կարելի է ցանկացած առիթի դեպքում պիտակավորել։ Այո, լուստրացիայի մասին մենք առանձին կխոսենք, բայց քաղաքական լուստրացիա արդեն տեղի է ունեցել, բաց են, քարտերը բաց են, մենք չենք թաքցրել ոչինչ, գոյություն ունի Եվրաքվե եւ եվրոինտեգրացիայի ծրագիր, Հայաստանի Հանրապետությունում կա օրենք, որով որ Հայաստանի իշխանությունները պարտավորվել են կատարել իրենց ընտրողների, քաղաքացիների հանձնարարությունը, պատվերը, գնալ դեպի Եվրոպա, այսինքն բաց է, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ընտրությունների ժամանակ ընտրել են հատուկ ազգային ժողով, որի մի մասին ես դեմ եմ, ընդդիմություն է դա կոչվում, ազգային ժողովը միատարր չի, տոտալիտար իշխանություն չկա ազգային ժողովում, կան երկու թևեր, դեմ եւ կողմ, ուրեմն այդ ազգային ժողովը ձայների մեծամասնությունով ընտրել է եվրոինտեգրացիայի, Եվրոմիության հետ սերտացնելու, խստացնելու Դա ցույց եք ուզում, հա, որ չէ, ես ասում եմ դա բաց է, դա լուստրացիա է։ Եթե քաղաքական միություն, քաղաքական միավորը այդ ուղղությամբ չի տանում, չի քարոզում այդ ուղղությունը, նշանակում է նա պրոքսի թշնամի է։ Ոչ, տեսեք, ուրեմն ես դեռևս ասում եմ բաց է, կա ծրագիր եւ օրենք։ Եվ ասում եմ օրենքը բխում է
հասարակության թելադրանքից այնպես չեղել որ ազգային ժողովը իր նախաձեռնությունով որոշեց խորացնել հարաբերությունները Եվրոմիության հետ ազգային ժողովին դիմեց հասարակությունը գիտեք այդ 60,000 ստորագրության մասին է խոսքս այսինքն բաց է գնում ենք Եվրոմիություն եւ կա հակառակորդը որոնք ասում են ոչ մենք չենք ուզում գնալ Եվրոմիություն կան այդպիսի ուժեր օրինակ ասում են գնանք դեպի ոսկե հորդա պայմանական եմ ասում որովհետեւ նրանք շատ անուն են ասենք մաքսային միություն գնանք այնտեղ որտեղ ընտրությունները կեղծվում են մրցակցություն չկա թափանցիկություն չկա նրանք կոչ են անում ասում են որ մենք դեմ ենք այդ ծրագրին հիմա ես կարծում եմ որ իսկապես Հայաստանում գնում է պայքար երկու ուժերի մեջ եվրոպական թևի եւ ասիական թևի մեջ հիմա ասիական թևը անհանգստացած է որ Հայաստանի ներքին իր ընդդիմությունը ներքին ժողովրդավարական թևը աջակցություն է խնդրել եւ ստացել է իր դաշնակիցներից լավ ասիական թևը մի քիչ կբացեք ինչ ասիական թևը մաքսային միություն Եվրազակ մենք այնտեղ հայտնի բաներ են ես ասացի չէ միայն Բելոռուսը Տաջիկստանը եւ Ռուսաստանը հերիք է որ երկրի ղեկավարները չեն ընտրվում այ մի անգամ ընտրվում են ցկյանս մնում են այսինքն նրանց բանտերում այսօր օրենքով է գրված դա ոչ թե պրոքսի ինչպես ասում են կեղծ հոդվածներով նարկոտիկի, չգիտեմ ինչի, այլ չէ, հենց քաղաքական կարծիք հայտնելու համար կան ազատազրկված մարդիկ, քաղաքական գործիչները արտաքսվել են կամ բանտարկվել են քաղաքական ծրագրերի համար, ժողովրդավարական, օրինակ Բելոռուսը մի քանի օր առաջ պատանդների կարգավիճակում ազատ արձակեց Ամերիկայի Միացյալ Նահանգների նվեր տվեց իր քաղաքական հակառակորդներից մի քանիսին, միանշանակ որ ընտրությունների կեղծիքի դեմ էին խոսել տեսեք այդ երկրները ունեն այստեղ շահերի ներկայացուցիչներ այդ ինտերնացիոնալ է դա Հյուսիսային Կորեան նրանք ինտերնացիոնալ ունեն այդ ինտերնացիոնալը Հայաստանում գործում է ազատորեն մեծ ռեսուրսներ ունի նրանք չեն խնայում փողը դրա վրա հիմա մենք ուղղակի անցել ենք ինքնապաշտպանության որոշել ենք դիմադրել Դիմադրության համար եվրոպացիները մեզ ասել են կօգնենք իրենց ձևերով գիտեք հիմա դա մոդա է իրենց ձևով եվրոպացիները Եթե Մոլդովայի օրինակն են բերում Մոլդովայի ձևերը հետևել ենք տեսել ենք էլի անհանգստություն է առաջացնում ընդդիմության կողմից ասում են կարող են չգրանցել կարող են վերջի րոպեին գրանցումից հանել այո այդտեղ ենք մենք թափանցիկ ես ասեմ մենք որտեղ ես այդ եվրա հանրակրվեի կողմնակիցն եմ եղել ջատագովն եմ մենք այդտեղ էլ նախազգուշացնում ենք ով քնած է արթուն կացեք մենք այսպես ենք մեր ձևը ժողովրդավարական ձևն է լավ ժողովրդավարական ձեզ բանտ չենք ուղարկելու խոսքի ազատության դա էլի նույն ընդդիմությանը եթե հարցնեք եւ ձեզ էլ ես երևի պետք է հարցնեմ արդյոք այսօր այն մարդիկ ովքեր ճաղերի հետևում են քաղաքական ինչ որ երանգ կա այդ ձերբակալությունների մեջ թե զուտ քրեական պատասխանատվության դեն իրենք ես քաղաքական բառը կփոխարինեի պետական հակապետական գործունեության համար մեր մոտ կան ազատազրկված մարդիկ բայց դա քաղաքականը եւ պետականը տվյալ դեպքում սերտաճած են կարելի նայել ասել ուզում եք ասեմ ազգային պետականության քաղաքականության այդպես ասենք կան մարդիկ որոնք որ դեմ են հայկական պետության գոյությանը կան մարդիկ, որոնք դեմ են ժողովրդավարությանը Հայաստանում, կան մարդիկ դեմ են Հայաստանում մրցակցությանը, կան մարդիկ, որ խղճի ազատությանն են դեմ, այսինքն դա իհարկե քաղաքական ծրագիր է, բայց Հայաստանի Հանրապետությունում արգելված է Հիմա ինչ կպատասխանեք այն հասարակության այն թևին, այն հատվածին, ովքեր չեն հասկանում եւ պարզաբանման կարիք ունեն մեղմ եմ ասում որովհետեւ թեժ ընդհարումների մեջ են լեզվական իրար հետ լինում մարդիկ
Դուք ասում եք մենք դեպի Եվրոպա ենք գնում եւ տեսեք Փաշինյանը հենց եվրոպացիներին է դիմել, ասել է եկեք մեզ օգնեք, որպեսզի արտաքին միջամտության դեմ մենք անզոր չլինենք։ Արտաքին միջամտության դեմ հասկացողության մեջ շատերը Ռուսաստանն են հասկանում։ Եթե այդպես չէ դուք դրա այդ հարցին էլ պատասխանեք, արտաքին միջամտությունը դա ով է։ Թուրքիան է, Ադրբեջանն է, Միացյալ Նահանգներն են, Ռուսաստանն է, ում նկատի ունենք, եւ երկրորդը, եթե հանկարծ դուք պատասխանում եք, որ այո Ռուսաստանն է։ Այդ մարդկանց բացատրեք, թե ինչու է Հայաստանը շարունակում մնալ այդ ձեր ասած ասիական թևի մեջ։ Նույն հապկումը, նույն յատմը եւ այլ չասեմ, բոլորս հրաշալի գիտենք։ 1920 թվականին հայկական պետությունը միջազգայինորեն ճանաչված Հայաստանի Հանրապետությունը ենթարկվել է ռուս-թուրքական անեքսիայի, այսինքն եղել է ագրեսիա, զորքերը թուրքական բանակը մի կողմից, ռուսական բանակը մյուս կողմից հարձակվել են հայկական պետության վրա, գրավել են պետությունը, զավթել են պետությունը, Նագորնի Ղարաբաղ, Նախիջևան, Ղարս, Արդահան, Վան, Տրապիզոն, եթե կուզեք, դրանք բաժանել են, վերցրել են իրար մեջ բաժանել են ու առ այսօր գործում է նրանց դաշինքը հայկական պետության դեմ, օրինակ կա զինվորական բազա, օկուպացիոն զինվորական բազա, նրանք մտել են առանց մեր կամքը հարցնելու 1920 թվականին այդ զորքը հայտնի մարդիկ են Տուխաչևսկու բանակն է, 11-րդ բանակը, մեր մոտ իրանց երեխաների անուննել են Տուխաչևսկի դնում, գայ են դնում, այդ դրանք բոլոր գայը Տուխաչևսկու զինվորներից էր, Լեգրանը, այդ բանակ մտել զավթել է Հայաստանը ու առ այսօր մնացել է, երկրորդը Ռուսաստանը միշտ հայտարարել է, որ դա հիբրիդ էլ կարելի ասել, բայց խիմերային պետություն է, իրենց հնարածն, իրենք են իրանց մասին այդպես ասում, ես չեմ կպցնում այդ պիտակը, Գումիլովը կա գոնե, խիմեր, այսինքն թուրք-ռուսական պետություն է, Ռուսաստանը մաքուր սլավոնական, մաքուր եվրոպական պետություն չի, դա խիմերա է, այսինքն թուրք և ռուսական, այդ կազանը գրավելուց հետո ցարը Ռուսաստանը, արդեն իրեն ցար հռչակեց, ասեց, որ մենք խիմերա ենք, մենք համ թուրք ենք, համ ռուս ենք, ոչ միայն ամուսնություններով, ազնվականության, այլ ասեց, մեր երկիրն այդպիսին է, 25 միլիոն էթնիկ թուրքեր, ղպչախներ հիմնականում, ապրում են Ռուսաստանում, Ռուսաստանը ներկայացված է համաթուրքական միությունում, որպես ասոցիատիվ անդամ է, որպես թուրքական պետություն, այսինքն երբ որ մենք ասում ենք ռուսական, պետք է հասկանանք ռուս-թուրքական, նախ ունեն իրենք հատուկ պայմանագիր 1921 թվականի մարտի 16-ին կնքած, որը գործում է այսօր, հակահայկական, անունը գրված է հակահայկական, ընդդեմ Հայաստանի Հանրապետության, այդ պայմանագրի անունը այդպիսին է, ընդդեմ Հայաստանի Հանրապետության, ռուս-թուրքական դաշինք, եղբայրության, համագործակցության, հավատարմության, երկար գրված է, դա մեր քաղաքական իդիոտների համար է գրված, որտև մենք դա գիտեինք, արդեն քանի 100 տարի է, որ նրանք դաշնակիցներ են, երկու անգամ ռուսական ռազմածովային նավատորմը կործանել է եգիպտական բանակին, չի թողել, որ Ստամբուլը գրավեն, Օսմանյան կայսրությունը կործանեն, 19-րդ դարում, վերջերս չէ, 19-րդ դարում, ուրեմն, երբ որ մենք խոսում ենք, ով է Հայաստանում ազդում, մենք պետք է իմանանք ռուս-թուրքական ազդեցությունից Հայաստանը պաշտպանվելու մի ձև ունի, Եվրոմիությունը, Արևմուտքը, որը նույնպես ենթարկվում է հարձակման, ռուս-թուրքական հարձակման, այսինքն մենք օբյեկտիվորեն դաշնակիցներ ենք, ով չի հավատում, թող գնա սահմանների վրա տեսնի եվրոդիտորդներին, ով չի հավատում, թող բոլորը մի շաբաթ առաջ կարդա հայ-գերմանական
այդ ռազմավարական համագործակցության դաշինքը, ֆրանսիական դաշինքը, Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ եղած մեր հարաբերությունները։ Այսինքն նրանք մեզ ասում են, որ մենք ձեր գործընկերն ենք, որտեղ ռուս-թուրքական վտանգը, ագրեսիան նույնպես կա։ Քանի անգամ են օսմանյան թուրքերը Վիեննան պաշարել։ Քանի անգամ են պաշարել։ Լուսել հայտնի բան է, ռուսական բանակը Աուստերլիցում ինչ էր անում 1805 թվականին։ Ասել, որ մենք ունենք դաշնակիցներ, այդ դաշնակիցները այսօր հնարավորություն ունեն մեզ աջակցելու։ 1920 թվականին չաջակցեցին, 1921 թվականին չաջակցեցին, գրիպ էր այնտեղ, նոր էր պատերազմը վերջացել։ Մենք պետք է հաշվի առնենք, որ մեր ինքնապաշտպանությունը նախևառաջ դա մեր գործն է, մեր անվտանգությունը նախևառաջ մեր գործն է։ Հիմա մենք գտել ենք դաշնակիցներ, այդ դաշնակիցներին խնդրել ենք, ասել ենք մենք ենթարկվում ենք հարձակման, մեր վրա հարձակում են ռուս-թուրքական ուժերը։ Ռուս-թուրքական, ես չեմ ասում դեռ Աթաթուրքի երկիրը։ Դուք համարում եք, որ այս անգամ, այն անգամ ասում եք գրիպ էր կամ պարզ է, որ փոխաբերական եք ասում, չի եկել, այսօր կգան, որովհետև այդ վտանգը նաև իրենց է վերաբերում։ Այո։ Այդ վտանգը, որի մասին խոսվում է հայերը, Հայաստանը, հիբրիդային սպառնալիքների մասին, ռուս-թուրքական, ինչպես դուք ասում եք, այդ հիբրիդային սպառնալիքը նաև Եվրոպային է սպառնում այսօր։ Այո։ Այս ուկրաինական ամբողջ պատերազմը դրա մասին է վկայում եւ այս պատերազմի ավարտի հետ կապված բանակցություններում մենք տեսնում ենք, թե Եվրոպան ինչքան անհանգստացած է, հա։ Ես պետք է հաշվեի, քանի անգամ ձեզ ասացի այո, բայց չեմ սկսել հիմա հետ չգնանք։ Այո, մեծ այո։ Այո, մենք տեսնում ենք իրենց հայտարարությունները, օրինակ, Եվրոպայի զինված ուժերը, միասնական արևմուտքի, փոքր հյուսիս Ատլանտյան ուժերը հայտարարում են, որ իրենք ենթարկվել են ագրեսիայի, որովհետև երաշխավորել են Ուկրաինայի անվտանգությունը եվրոպացիները, երաշխավորել են, պարտավորվել են միջուկային զենքը հանելու ժամանակ, երբ որ Ուկրաինայում կար միջուկային զենք, ասեցին զենքը հանձնեք, մենք ապահովենք ձեր սահմանների անձեռնմխելիությունը, Եվրոպան հայտարարել է, հիմա Եվրոպան չի կարողանում ապահովել, այսինքն կռվի մեջ է, զենք, զինամթերք մատակարարելով չի բավարարում Եվրոպան, նաև տալիս է այլ տեսակի աջակցություն, դրա մասին մեզ ասում է Ռուսաստանը, Ռուսաստանը հայտարարում է, որ ինքը կռվում է ոչ միայն Ուկրաինայի դեմ, ոչ միայն ուկրաինական բանակի դեմ, ուկրաինական պետության զինված ուժերի դեմ, այլ միասնական արդեն արևմուտքի դեմ, այսինքն նրանք կռվում են, այնտեղ արյուն է թափվում։ Բայց եթե դուք համարում եք, որ Ռուսաստանը այդ դեպքում միայնակ չէ խիմերա, ինչպես դուք ասում եք, կամ հիբրիդ, երբ որ սխալվեցիք, բայց նույն բանն է ստացվում, եթե թուրք, ադրբեջանա, ռուսական, ODKB, ես չեմ թարգմանում սովետ եմ ասում, չի կարելի խորհրդային ասել, բոլշևիկը մեծամասնական չի, դրանք հատուկ տերմին է, ոնց որ տրամվայը։ ODKB-ն դրա վառ ապացույցն է։ Պարտավոր են իրանք Այդտեղ նորից վերադառնում եմ իմ հարցին։ Դեռևս մենք առաջին հարցին էինք, ով է այդ արտաքին միջամտությունը։ Դա ոչ միայն Ռուսաստանն է ասացել, ռուս-թուրքական միջամտությունը։ Մենք դա ասեցինք։ Հիմա իմ հարցի երկրորդ հատվածը։ Ինչ է անում Հայաստանը այդ միավորումների մեջ։ Այդ նույն ODKB-ի մեջ դուք ասեցիք ասիական թև, ինչ է անում Հայաստանը այսօր այդտեղ, եթե դա այսպես սիրում են ասել, էգզիստենցիալ վտանգ է ներկայացնում Հայաստանին։ Մի հատ էլ այո։ Ձեր հարցերին ինձ մեկ հաճելի է եւ հարմար է, ոչ, չէ։ Դե տենց հարցերել եմ տալիս, երբեմն հա, դե պահեք դրանք վերջում տականամ։ Չէ, ես քանի որ դուք վերլուծում եք, ես փորձում եմ ձեր վերլուծությունը օգնում եք, շնորհակալություն։ Ամփոփել, ես շնորհակալ եմ, հեշտ է, իմ գործը հեշտանում է։ Ես Մերոնք գիտեք, երբ որ ես համաձայն եմ ձեզ հետ, ինձ համար մի քիչ դժվար է։ Չէ, իմ հարցն է, համաձայնվելու հարց չկա, ինչ է անում այդտեղ Հայաստանը։ Հայաստանը
մի քիչ քննադատաբար ասեմ, էլի, Հայաստանը շատ ծուլորեն է պաշտպանվում։ Այսինքն օրինակ կասեցրել է իր հարաբերությունները, մասնակցությունը ագրեսորի, նախահարձակի, ODKB-ում իր մասնակցությունը կասեցրել է, ակնհայտորեն ODKB-ն հարձակվել է հարևան երկրի վրա, ժողովրդավարական երկրի վրա, կուզեք ասեմ քրիստոնեական երկրի վրա, սլավոնական երկրի վրա ODKB-ն հարձակվել է։ Ես ասում եմ առանց պատճառաբանության, այսինքն անարդարացի պատճառաբանությունով, որ մենք վտանգ ենք զգում, մենք ուզում ենք, որ ունենանք բուֆերային պետություններ, դա ընդհանրապես անհեթեթություն է, եւ որևէ երկիր հայտարարունակ Հայաստանի Հանրապետությունը հայտարարվում է անվտանգության գոտի մի պետության համար, որևէ պետություն մեզ համարում է պատնեշ, թնդանոթի միս, զոհաբերման օբյեկտ, այ Ուկրաինան, հիմա Ռուսաստանը պահանջում է, ասում է, Ուկրաինան թող մարտունակ բանակ չունենա, ինքնապաշտպանության բավարար ռեսուրս չունենա։ Ես անհանգստանում եմ, երբ որ Ուկրաինան կարող է պաշտպանված լինել, այդ պատճառաբանությունով, պատճառաբանությունը դա է, Ուկրաինան պետք է թույլ պետություն լինի, ճիշտ այնպես ինչպես Հայաստանը, Վրաստանը, Ադրբեջանը, պետք է թույլ պետություն լինեն, Ռուսաստանը պետք է ապահով զգա, սա տարածք է անվտանգության, իր համար գոտի է դա, բրոնեժիլետ, բաճկոն է, Ռուսաստանի համար Ուկրաին, այդ ռուսական պետությունը, այդ ռուս-թուրքական պետությունը Ուկրաինան հայտարարել է զրահաբաճկոն իր համար։ Այդպիսի պատերազմ է հիմա ODKB-ն վարում Ուկրաինայում, ու մենք այդ միության անդամ ենք։ Ես ասում եմ, որ հարկավոր է ասել, որ մենք չենք ճանաչում որևէ պետության իրավունքը հարևան պետությանը հայտարարել միջանցք, զրահաբաճկոն, ջրանցք, պատնեշ։ Այդ պետք է ասենք, որ մենք քանի որ դուք հայտարարում եք Բելոռուսը օրինակ ակտիվորեն մասնակցում է, մենք պետք է խզենք մեր հարաբերությունները Բելոռուսի հետ։ Որտեղ ո՞նց թե դուք ով եք, որ մեծ 50 միլիոնանոց պետությանը հայտարարում եք անվտանգության գոտի։ Ես կարծում եմ, որ մենք պետք է այ մեր պետությունը պարտավոր է պարզերես լինել, շիտակ լինել, հայտարարել, որ մենք չենք մասնակցում ագրեսիային, մենք չենք մասնակցում այդ ակցիային, մենք դեմ ենք դրան։ Ուրեմն մենք դուրս ենք գալիս ODKB-ից եւ Եվրազիական միությունից, այսինքն այն բոլոր ռեսուրսատու Դուք գիտեք, որ ուկրաինացիները մի օր մեզ կհարցնեն, ես ասում բելոռուսներն էլ մի օր մեզ հարցնելու են, ասում են, ինչի եք օգնում այդ բռնապետությանը, մեր երկրի բռնապետությանը, Լուկաշենկոին ինչի եք օգնում, առևտուր եք անում, զենք եք տալիս, ձեռնաշղթաներ եք տալիս, ինչ եք տալիս դուք Բելոռուսին, բռնապետին, այդ որ ասեցիք չեն գնում, չեն գալիս, բայց համագործակցում եք, ռեսուրսներ եք տալիս, բացի դրանից մենք վախենում ենք, որ հայերն էլ կգան մեր վրա, այ հիմա բելոռուսները կարող են մեզ մեղադրել, դրա համար մենք պետք է ասենք, խզում ենք մենք մեր հարաբերությունները բռնապետության հետ, այդ իշխանության հետ։ Դուք ասում եք պետք է անեք, այո, չի անում, ես ոչ եմ անում մեր իշխանությունը։ Ինչ եք հասկանում, ինչու չի անում։ Մի կողմից ասում է արտաքին միջամտություն է գործում այդ նույն ODKB-ն կարելի ասել մեզ վրա, բայց մենք այդ նույն ODKB-ի ներսում ենք, այսինքն մենք մեզ վրա ոնց որ Կարմիր բանակի լավ, շատ հեռու չեմ ուզում գնալ։ Մենք աղուհացով, այ դա ասեմ, 20 թվականին անցյալ դարի որոշ դեպքերում մենք մեր հակառակորդին օգնում ենք, ֆինանսավորում ենք, աջակցում ենք, հովանավորում ենք մեզ նվաճողին, մեզ ստրկացնողին, ազատազրկողին, մեր հայրենիքը, օրինակ Նագորնի Ղարաբաղը։ Կոգնիտիվ դիսոնանս ղեկավարության, իշխանության, կապետության մակարդակով, հա։ Այո, մեր իշխանությունը պետք է հրաժարվի աջակցելուց մեր հակառակորդին։ Հիմա մենք այդ բալանս, հավասարակշռ, այո, այդ ճոճանակի, երբ որ մենք հասնում ենք ճոճանակի, չէ, բալանս նշանակում է ճոճվող մի բան։ Մի օր մենք Եվրոպայում ենք, մյուս օրը մենք
Եվրազիայում ենք, հենց որ գնացինք Եվրազիա, մենք մեր երկրի դեմ, մեր դաշնակիցների դեմ ենք, այնտեղից հարվածով գալու ենք։ Դա եթե պետք է հստակ ճոճանակ է։ Իսկ եթե մի ոտքը տենտեղ է, մի ոտքը տենտեղ։ Այստեղ բալանսավորումը նշանում, մենք մի օր մեր օգտին ենք աշխատում, մի օր մեր թշնամու օգտին ենք աշխատում։ Կենտ օրերին մենք հայրենասեր ենք, զույգ օրերին մենք հայրենասեր չենք։ Այդպիսի պետությունը ինչ։ Դե մեր պետությունը հայտարարված է։ Մեկը մեջ, ասում եմ, չէ, ճոճանակ։ Մի օր մենք մինուս ենք, մի օր պլյուս ենք։ Շնորհակալ եմ Գովազդ ենք հայտարարում եթերում, սիրելի հայրենակիցներ, Գովազդը եթերում մնացեք մեզ հետ, կշարունակենք զրույցը պարոն Ազատ Արշակյանի հետ։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Վաճառվում է գերմանական հնաոճ դաշնամուր 1892 թվականի արտադրության ֆոն Մուրբախ, գտնվում է գերազանց վիճակում, կինը 15000 ԱՄՆ դոլար, հեռախոսահամար 094 115 310։ Երևան շիփինգ, սենսացիա ստեղ, հա։ Այո, ճիշտ եք եկել։ Սանդրոցներ Երևան ուղարկելը $2.99 օթանավով։ Այո, Իսկ եթե դոլար ուղարկես, դոլար ստանան։ այո, Իսկ որ տանեն տուն հասցնեն, էլի մի տոկոս, հա։ 2%։ Երասը ծրի է, էլի։ Ժողովուրդ սենսացիա, ծրի է։ Նորթ Հոլիվուդ Գլենդել։ Ջաքփաթ հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Ջաքփաթի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252։ Ջաքփաթ հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորավոճ սպասք եւ կահույք հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ մենք պարոն Ազատ Արշակյանի հետ ենք զրուցում, Գերագույն խորհրդի պատգամավոր, հասարակական քաղաքական գործիչ։ Այսպիսի լուր ստացվեց Ռուսաստանի արտգործ նախարարության տվյալներով Մոսկվան պատրաստ է խորհրդակցել Երևանի հետ։ ՌԻԱ Նովոստին է տալիս Ռուսաստանի արտգործ նախարարության ներկայացուցիչը, ասում է հետևյալը. Ըստ էության Թրամփի ճանապարհի մասին է խոսքը Թրամփի ճանապարհ նախաձեռնության պարամետրերի եւ Ռուսաստանի հնարավոր մասնակցության մասին է խոսքը։ Ըստ էության մեր արչեւ երակողմ աշխատանքային խմբի Օվերչուկ, Գրիգորյան, Մայր Գրիգորյան, Մուստաֆան շրջանակներում համաձայնեցված երթուղու մի հատված է, այսինքն ստացվում է Թրամփի ճանապարհը դա ռուսների հետ պայմանավորվածությունների շրջանակներում է լինելու նաև։ Մենք էլ ենք համաձայնեցրել, որ
այդտեղով երթուղի է լինելու մեր օգտագործմամբ։ Ստացվում է, որ Սյունիքը, որը շատերի պնդմամբ նաև 44-օրյա պատերազմի նպատակն էր, որ թուրքերը վերցնեն Սյունիքը, Ռուսաստանը FSB-ն կանգնեցնի, դե 9-րդ կետն էլ ենք հիշում։ Ստացվում է, որ համաձայնության են եկել Թրամփի ուղի կոչելով այն Թրամփի ուղի, համաձայնության են եկել ընդհանուր օգտագործման տալ այդ ճանապարհը։ Ստացվում է, որ այդ ճանապարհից օգտվելու է Թուրքիան, Ադրբեջանը, հիմա արդեն Ռուսաստանն է հերթի մեջ, Ռուսաստանը, Միացյալ Նահանգները, չգիտեմ, ելով կօգտագործի այդ ճանապարհը։ Դա լավ է թե վատ, վտանգավոր է, թե նորմալ։ Ես ասեմ եւ այո եւ ոչ։ Բաժանենք։ Միշտ ասել եմ այո, այսօր ձեզ։ Ուրեմն մենք ունենք երկու խնդիր։ Առաջինը կառավարման իրավունքը։ Սեփականության մասին ընդհանրապես չեմ խոսում։ Դա Հայաստանի Հանրապետություն է եւ վերջ։ Ուրեմն կառավարման իրավունքը, կազմակերպելու իրավունքը եւ օգտագործելու իրավունքը։ Տեսեք, մենք դա բաժանենք։ Կառավարման իրավունքը պատկանում է Հայաստանի Հանրապետությանը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների հատուկ կազմակերպությանը։ Ինչ-որ մասնավոր կլինի, թե ինչ կլինի։ Այսինքն մենք այդպիսի Թրամփի ուղին ճանապարհը հենց նա է, որ մենք Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը եւ վարձակալը Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից նշանակված, իսկ օգտագործողներ շատ լավ է, որ Ռուսաստանը կա։ Մենք ընդհանրապես դա Ռուսաստանիներ ենք առաջարկել նոյեմբեր ամսին։ Նոյեմբերի 9-ին Ռուսաստանին մենք տվել ենք դա։ Չեք հիշում, հա? Օգոստոսի 8 կա եւ նոյեմբերի 9 կա։ Նույն բանի մասին է խոսքը։ Այո, ռեժիմային տարբերություն կա։ Մենք մեզ համար ոչ այնքան շահեկան տարբերակով առաջարկեցինք Ռուսաստանին, այսինքն Ռուսաստանը մեր առաջարկություն չնայեց, ասեց տուր ինձ։ Այս տուր, չէ՞, գիտեք, արջի թաթը։ Այդտեղ մի քիչ ժամանակ չեմ ուզում ծախսել, առաջարկեցինք մենք թե Ռուսաստանը ինքը որոշեց որ վերցնի։ Ռուսաստանի նախագահը ասեց ես գրել եմ։ Այսինքն իր առաջարկն է։ Իր առաջարկը պնդում բարոկ, պնդումով Ռուսաստանը ինին, բայց դեր չկանգնեց դրան։ Ուժը չպատեց կամ չցանկացավ, հարմար չէր իրեն, հրաժարվեց։ Հիմա երբ որ ամերիկացիները դա արդեն արել են մեզ հետ միասին, հիմա ռուսները ասում են, որ հա մենք այդտեղ, բայց ինչի՞ չմասնակցենք։ Այսինքն, եթե մենք ֆիքսեցինք, որ օգտագործողների բանակը առանձին է դա, այո, բոլորը ասում են, մենք էլ դեռ չգիտենք Չինաստանից դեռ ձայն չենք ստացել, Իրանը կարծես թե վերջին տվյալը այն էր, որ նրանք ասում են նույն Զանգեզուրի միջանցն է Թրամփի ու անհանգստացնող է մեզ։ Թողան շուտ անհանգստանային մի քիչ, մեզ աջակցեին դրա մասին խոսակցություն չէր գնամերրե արի սիրեմ, իրանք պարսկերեն չգիտեմ, կասե իրանց լեզվով, թող ժամանակին աջակցեին մեզ, լուրջ աջակցություն ցույց տային, որ դրա մասին ընդհանրապես չհասնել, արդեն բանը անցել է, հիմա թող հերթ կանգնեն։ Մի խոսքով դուք ասում եք օգտագործելը դա վտանգավոր չէ, լավ է, կարևոր է, որ դա Հայաստանի Հանրապետության սեփականությունն է։ Ունենք հեռախոսազանգ, ընդունենք, եթե դեմ չեք։ Այո, լսում ենք ձեզ, բարև ձեզ։ Ալո։ Ալո, բարև ձեզ, Տիկին Արաքելյան, բարև ձեզ, պարոն Արշակյան, ողջունում ձեզ հրավիրելից ու ուրախ եմ դարձյալ տեսնելու ձեզ դապալնի եթերում։ Տեսեք, պարոն Արշակյան, Տիկին Արաքելյանը ձեզ 3 թե 4 անգամ հարցրեց նույն հարցը, իսկ լարված լսում էի չլսեցի պատասխան, ձեր թույլտվությամբ ես նորից կարծեմ այդ նույն հարցը։ Եթե Ռուսաստանը սպառնալիք է Հայաստանի համար, եւ եթե դրա փրկությունը Եվրոմիություն գնալն է դիմելը, ապա ինչու Փաշինյանը Հայաստանի վարչապետը չի դուրս գալիս ՀԱՊ-ից եւ ԵԱՏՄ-ից եւ չի հայտ ներկայացնում Եվրոմիության անդամակցության։ Արդյոք այն փաստը, որ Փաշինյանը դրան չի անում, արդյոք դա չի նշանակում, որ Փաշինյանը անկեղծ չէ եւ իրականում նա խփում է եւ ժողովրդին եւ Եվրոպային։ Հույս ունեմ, որ այնքան կլսենք պատասխան։ Շնորհակալ եմ, պարոն Արշակյան։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ես երևի լավ չեմ հասկացել հարցը։ Ես կարծում եմ, որ իմ մոտեցումն է, որ պետք է շիտակ լինի
պետք է ասենք, որ դուրս են գալիս բոլոր մեր երկրի համար ոչ շահավետ։ Դուք ասում եք ինչ եք դուք ճիշտ համարում, հարցը դա չի, հարցը այն է, ինչու է Հայաստանը առ այսօր, ինչու Փաշինյանը, այստեղ Միքայել առաջ դրեց հերթադիտող, ասեց ինչու հայտ չի ներկա, ես դեռ հայտին չեմ հասնում, որտեվ կասեն դեռ պատրաստ չի, դեռ չգիտես համաձայնեցնում է իր, լավ, ինչու է շարունակում մնալ Ես կողմ եմ կտրուկ գործողությունների, որովհետև զգուշավորություն, ուզում եք ասեք, ինչու, այդ մենք ինչուի հարցին ենք պատասխանում, առաջինը զգուշավորություն, որովհետև վտանգը շարունակել Ես անձամբ կողմ եմ կտրուկ գործողությունների, կարծում եմ, որ հարկավոր է շիտակ լինել, ասել, որ մենք դուրս ենք գալիս և գնում ենք, բայց, քանի որ ես չունեմ բավարար տեղեկատվություն, շատ հնարավոր է, այ կանխավարկած եմ վերցնում անմեղության Նիկոլ Փաշինյանին չմեղադրելու համար ասում շատ հնարավոր է, որ կայդ ընդունում հանձնում գործողությունը, ընդունում հանձնում, այսինքն դուրս գալ և ներս մտնել, դրանք լուրջ քարտեզ է պետք, ասենք, ճանապարհային քարտեզ են ասում հիմա, Այսինքն դուք համարում եք, որ միտումը կա դուրս գալու, պարզապես հանձնումը ինչ-որ ժամանակ է պահանջում և համաձայնեցումներ, ես չգիտեմ, տեսեք Մոսկվա այցը Փաշինյանի ինչ-որ հարցերի պատասխան չտվեց Շատ հնարավոր հենց դրա համար է, օրինակ Նիկոլ Փաշինյանի խոսնակներից մեկը կարող էր ասել, ինչ եք ուզում, հենց դա ենք մենք լուծում Հենց դա ենք քննարկում, ոնց դուրս գանք, վերջին հաշվով, մենք հո չենք կարող Ռուսաստանին հայտարարել չգոյություն։ Հարկավոր է գործընկերային հարաբերություններ ունենալ, չէ՞, կոլեգիալ։ Այսինքն դուրս գալ, ինչ է նշանակում, գազամուղը փակում ենք, օրինակ մեր հայրենակիցների հայկական դպրոցները Մոսկվայում, գիտեք, քանի հազար հատ հայկական դպրոց կա, 3 Այսինքն որպեսզի գազ ստանանք, մենք պետք է այդ կառույցների Թողեք հեգնեմ էլի վերջացնեմ 3 միլիոն հայ կա 30,000 հայկական դպրոց կա Փակենք այդ դպրոցները Տեսեք շատ խնդիրներ կան այսինքն մենք պետք է գործընկերային հարաբերություններ ունենանք Ռուսաստանի հետ անկախ նրանից որ ռուս-թուրքական լծից դուրս են գալիս դուրս գալը չի նշանակում խզել հարաբերությունները Ռուսաստանի հետ ես կարծում եմ որ օրենքի ուժ ստացած եվրոպական ծրագրից հետո Նիկոլ Փաշինյանը քանի գլուխ ունի, որ այսինքն օրենքին դեմ գնա։ Ուրեմն ինքը ըստ էության դրանով զբաղվում է, բայց համաձայնեցումներ Եվրոպայի գնում այնտեղ է համաձայնեցնում, ինչ աստիճանով մենք պետք է միանանք Եվրոպային, ճիշտ այդ չափով է պետք է ռուս-թուրքականից դուրս գանք։ Ես ենթադրում եմ, որ այդպիսի բան կարող է լինել։ Ինքս կողմ եմ կտրուկ, այ հիմա խոսում եմ, բավական կտրուկ եմ խոսում, ասում եմ, այո, ոչ, ձեր հարցերին ասում եմ, այո, ոչ, ուրեմն Նիկոլ Փաշինյանը ըստ երևույթին, ես ուզում եմ, որ էլի իմ երկրի ղեկավարը հաջողակ լինի, ասում եմ, ըստ երևույթին համաձայնեցնում է եվրոպացիների և ինքը ճոճանակը այստեղ է, ինքը մեկ մաքոքային են ասում։ Այսինքն դուք վստահության քվե, այսպես գեղեցիկ խոսքեր օգտագործենք, էլի, տալիս եք Փաշինյանին։ Տալիս եմ։ Կան մարդիկ, ովքեր ասում են ստում է Փաշինյանը, խաբում է եւ Եվրոպային, կարծեմ հեռուստադիտողի ձևակերպումն էլ այդպես էր, հիշեցրեց նա, որ այդպես են գնահատում, խաբում է եւ եվրոպացիներին եւ ժողովրդին։ Գիտեք ինչ, մենք հին թղթակիցներ ենք, այդպես են ասում, չէ՞, կորեսպոնդենտ ենք ձեր հարգելի ունկնդրի հետ։ Մշտական դիտող է։ Մշտական, ասենք, մենք հին լավ իմաստով հին ենք արդեն, հին ծանոթներ ենք, ես ուզում եմ ասել, որ Նիկոլ Փաշինյանը կարևոր դեր կատարում է, բայց մենք պետք է իմանանք, որ այն երկու կողմերը, ռուսական կողմը և եվրոպական կողմը նույնպես դեր են կատարում, այսինքն մենք այստեղ պետք է և նրանց հետ համաձայնություն ստանանք, նրանց համաձայնությունը ստանանք և սրանց համաձայնությունը ստանանք։ Հիմա ես հարց կտամ, դուք երևի կասեք էլի այո, բայց ես որպես ամփոփում պետք է ենթադրել արդյոք, որ ես այս հարցը ևս ուրիշ մեր մեկնաբաններից մեկին է եղել, որ եթե Եվրոպան, հիշեցնելով Վրաստանի օրինակը, և Եվրոպան և Միացյալ Նահանգները այդքան խիստ բառապաշարով, խիստ տոնով են խոսում Վրաստանի հետ, և խիստ տոնով և խիստ բառապաշարով դեռևս ասեմ չեն խոսում Հայաստանի հետ, նշանակում է արդյոք, որ այո գործընթաց կա և եվրոպացիները դեռևս իրենց խաբված չեն համարում
Հարցի տեսքով եմ տալիս ես, որպես ամփոփում։ Շնորհակալություն։ Ես համել կհասցնեմ պատասխանել նախորդ հարցին։ Եվրոպացիները եւ Ռուսաստանի Ֆեդերացիան շուտ խապվող շատ միամիտ կողմեր չեն, այնպես որ Նիկոլ Փաշինյանը եթե խապե բայ է, տվյալ դեպքում այդպես հնչեց հարցը։ Ուրեմն դրանց խապելը եվրոպացիներին այդ կոլեկտիվին խապելը շատ դժվար գործ է։ Հաջորդ հրախոսազանգը։ Շնորհակալություն, այո, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Ալո։ Բարև ձեզ, Սիգին Ավակելյան։ Բարև ձեզ։ Այո։ Պարոն Ազատ Արշակյանին հարց ունեմ տալու։ Ուղղակի ձեր ասածները, որ 60,000 դուք ձայն հավաքեցիք եւ տվեցիք խորհրդարանին, բայց Նիկոլ Փաշինյանը մի քանի շաբաթ առաջ ասավ մենք ուզենանք կներկայացնենք Եվրոպային, չուզենանք չենք ներկայացնի։ Այսինքն իր ուզածով է։ Դա ապացուցում է, որ ոչ մի բան Նիկոլ Փաշինյանը անուն ազգությանը եւ անուն հայրենիքին չի անում։ Նա գնում է Ալթայ, նա գնում է Կազան, նա գնում է Շանհայի ժողովին, Ֆրանկոֆոնիայի 54-րդ պետությունն են, բայց ինչ օգուտ է բերել Հայաստանին, պարոն Արշակյան։ Նա ուղղակի խափում է ձեզի։ Եղավ, ժամանակը քանի որ քիչ է, նորից նույն թեման է, խափում է, քանի որ գնում է, շարունակում է Մոսկվա գնալ եւ Շանհայ։ Եթե խափվող կա, ես ասացի, եթե Եվրոպան պատրաստ է խափնվելու, հայերեն է դա թե չէ։ Եթե այդքան միամիտ է, այսպես ասած։ Եթե այդքան միամիտ եվրոպացիներ կան, այդքան միամիտ ռուսներ եւ շատ միամիտ հայ ժողովուրդ, ուրեմն Նիկոլ Փաշինյանը չէ, ով էլ ուզենա կխափի։ Ես կարծում եմ, որ ճիշտ չի այդ տերմինը օգտագործելը քաղաքականության մեջ, մանիպուլյացիա կարելի ասել։ Չէ, գեղեցիկ ավելի եկեք ձևակերպում կամ ճկունություն քաղաք։ Այո, ճկունություն։ Ամեն ինչ էլ կարելի է անունը դնել, կարևորը, գիտեք ինչ ասում է, կարևորը ինչ է ամանում, անունը չի կարևորը, կարևորը այն է, ինչ ենք մենք ունենալու եւ ինչ ունենք առ այսօր։ Լավ, եկեք ինչ ունենք առ այսօրը։ Ինչ ունենք առ այսօր։ Այսօր մենք ունենք շատ լուրջ առաջընթաց եվրոպական ծրագրերում, քանի որ կան բավական լուրջ խնդիրներ այդ 30, 40, 50 պետությունների հետ մեր հարաբերությունները, մենք ճիշտ ճանապարհ ենք ընտրել, ես արդեն ուզում եմ ուղղակի հավանություն տալ արտաքին գործերի նախարարության գործունեության, որ առանձին Եվրոպայում ազդեցիկ պետությունների հետ մենք կնքում ենք հատուկ պայմանագրեր ռազմավարական տերմինը կապցնելով, որ եթե նույնիսկ ինչ որ պատճառով չստացվի այդ Եվրոմիության հետ ինտեգրման գործը, ուրեմն գոնե առանձին մի քանի օրինակ Բրիտանիայի հետ, Ֆրանսիայի հետ, Բրիտանիան առանձին, Ֆրանսիայի հետ, Գերմանիայի հետ, առաջիկայում հնարավոր է որ Իտալիայի հետ կնքվեն հատուկ պայմանագրեր, դաշնակցային պայմանագրեր դրանց հետ, որպեսզի ապահովենք մեր երկրի եւ անվտանգությունը, ֆիզիկական անվտանգությունը եւ տնտեսական զարգացումը։ Ուրեմն կարծում եմ, որ ճիշտ ճանապարհի վրա ենք, ես համարում եմ դա հաջողություն, ստացված բան է դա։ Այսինքն այն բոլոր, մենք սկսենք ամենասկզբից, այն բոլոր մտավախությունները, որ Նիկոլ Փաշինյանը փորձելու է նախընտրական շրջանում տղաբերել մեզ վրա, շահարկել այդ անվտանգության թեման, որպեսզի վերարտադրվի, ճնշումներ գործադրի քաղաքական ընդդիմության վրա, որպեսզի էլի վերարտադրվի, դուք համարում եք, որ համաձայն չեք, որ այդպես է։ Չէ, ես համաձայն եմ, որ ճիշտ է անում, պետք է տղաբերի տղայի դեմ, այն բարբարոսի դեմ պետք է մենք հրավիրենք մեզ պաշտպանող։ Բարբարոսը ռուս-թուրք։ Այո, ռուս-թուրքականի դեմ։ Եթե ռուս-թուրքականը ներկա է ակտիվորեն, դուրս է գալիս փողոցներ, բանտերը լցված են իր ագենտներով, շահերի ագենտներով։ Բանտերում մենք մի քիչ առաջ ասեցինք, չէ՞ որ բանտերում մենք ունենք դրանց շահերի ներկայացուցիչները։ Լավ, բայց մենք խոսեցինք նաև, որ լուստրացիա չարած, չբացահայտած պայմաններում ամեն մեկին կարող են ինքնաբացահայտման գնում են, իրենք հայտարարում են, որ դեմ են ժողովրդավարությանը, դեմ են ժողովրդի ընտրությանը, բա 60 հոգով եկել են 600,000-ին, ասում են դեմ ենք ձեր ընտրությանը։ Հավաքեք 700,000, ասեք դեմ են, կամ հիմա 6 հոգով ասում են 60,000-ին դեմ ենք։ Դա հենց լուստրացիա է,
Նրանք ովքեր որ հիմա ասում են դեմ ենք եվրոինտեգրացիային, վերադառնանք ռուս-թուրքական միջավայր։ Դա հենց լյուստրացիա է։ Լյուստրացիա եղած միջավայրի մասին ենք մենք հիմա խոսում։ Ինչ որ բացահայտ չի, մեզ համար հայտնի չի, կասկածելի, մենք նույնիսկ չենք քրվել, ձեր հարցերի մեջ չկան այդպիսի հարց, ու ես էլ չեմ պատասխանում, որովհետև չգիտենք։ Բացահայտված բաների մասին ենք խոսում։ Կան բացահայտված հետադեմներ, այդպես են դրանք, եւ կան առաջադեմներ, նրանց մեջ պայքար է գնում, ներսում, դրսից էլ նրանք ունեն աջակիցներ, բացահայտ աջակիցներ, օրինակ այս Կալասի, Մարիա Կալասի, այո, տիկնոջ հայտարարությունը, բաց հայտարարություն ասեց, որ մենք աջակցելու ենք մերոնց, յուրայիններին աջակցելու ենք, այնտեղից էլ են հայտարարում, Բելորուսից եւ Տաջիկստանից էլ են հայտարարում, Հյուսիսային Կորեայից հայտարարում են, ասում են, մենք էլ մերոնց ենք աջակցելու։ Հիմա պայքարը գնում է, մենք էլ մասնակցում ենք այդ պայքարին, բացահայտված է, բացահայտ ուժերը պայքարում են մեր երկրում ու դա շատ տգեղ է, վատ է մեր երկրի համար, որ մեր մոտ այդպիսի բան հնարավոր է։ Պատկերացնում եք կրոնական կազմակերպությունները խաչը հանել են, բռնեժիլետը հագել, մտել են կռիվ են անում։ Դա շատ վատ է, օրենքը պետք է արգելեր, հասարակական կազմակերպությունը պետք է որոշի կամ հասարակական է, կամ քաղաքական։ Եթե հասարակական է, իր գործով է զբաղվում, եթե քաղաքական է, քաղաքականությունով է զբաղվում։ Ես կարծում եմ, որ այդ իմաստով մենք անելիք շատ ունենք։ Ես պնդում եմ, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները պետք է շատ կոշտ եւ խիստ լինեն մեր երկրի թշնամիների հետ։ Շնորհակալ եմ, պարոն Արշակյան, այսօրվա զրույցի համար։ Շնորհակալություն։ Հուսով եմ, ինչ որ ձեր վերլուծությունը հարցը այն չէ, համաձայն են թե համաձայն չեն, ինչ որ մտածելու տեղի կտա մարդիկ, ովքեր եւ համաձայն են եւ ովքեր համաձայն չեն ձեր ասածների հետ, իրենք իրենց ճիշտը կարող են գտնել երևի ձեր խոսքերի եւ ձեր վերլուծության մեջ, որի համար ես շնորհակալ եմ։ Գերագույն խորհրդի պատգամավոր հասարակական քաղաքական գործիչ Ազատ Արշակյանի հետ էինք զրուցում, զրույցը վարում էր Գայանե Առաքելյանը։ Բարին ձեզ։